Մեղադրյալ Վլադիմիր Կոստանյան, Ինքը Վովա, ծնված 1961 թվականի նոյեմբերի 28-ին, քաշը 231 կիլոգրամ 270 գրամ, սիրած կերակրատեսակ, քյուֆթա անառակ ձևով, այսինքն բոզբաշ, սիրած թռչունը, չաղ ծիծեռնակ, այսինքն պինգվին, սիրած կենդանու ձագը, անելձագ, սիրած գույնը, լավագույն, սիրած շորը, տեղաշոր և վերջապես սիրած միրգը, զամշից խնձոր, այսինքն դեղց։ Մեղադրական գործ համար 1. Մեղադրյալ Վովա Կոստանյանը, դերասան չլինելով հանդերձ, մի քանի դերասանների օրվա մի կտոր հացը ձեռքերից խլելու պատճառով դատապարտվում է ծմա հումորային բանսարկության։ Գլխավոր հովանավոր Ռալի Տաքսի։ Հովանավոր Լիաննա Հարսանյաց Սրա։ Հասում էի մի կտուր աստվեց, ինչ պատրիշա ես, ինչ հեղավ աստված։ Այ բալաջան, դիմաց, դիմաց, մորը ձանգել է մեսակը կկահասնի աստվում։ Ես ինչ հեղավ։ Thank you.
შენა მე საფი ჩან დამარ არი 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 ესე მომწეს ეგან მე რეცე ინჩე კუძუ პატიოზე ასე იი მოძუზე აშხარი ხაღუზულ მეზელასეკე ჯარ საღუზულ ა აი ინგერჯან ჩასკა წარ ინჩას მასმა მიშიშელ არ აღბერე არზარ ვიღავ აშხარი ხაღუზული ჯადებზე პატრიოზე ფშილინი ზარმანალი მარტიკი იგი? აა, საორა რესტორან, რესტორან. მეორე მარტოვით ბნუჩან გირკა. ეს მე ახპონერ ვეგანიკ თანიკ პატიფთან. ბურგაია? ის ბურგაია მარტ არაბა. მე ნუ ვანა ის არის ბურგაია არაბა, ელია. ერის ბურგაია არაბა. ლა. გმიშკა ძლეგენა ისკა მე მაფეჭა. ა. ზენ მასერენე გვეკალა მიმბრა. ან მასავაჯარ მოსტოიკასემ ლავენ ჩალაღაშ პანტს დაკადოგაკანი ირერეთ კეთავ მიტეხ კნესტე ა ჩადავა ლავ მისუნი ოვაჟან აი ახბერა წავუმეს მი პელაჩ ხოზაძე თუ ისკებერეს ა მულაი ბარდა თუ ისკებერეს ახმემ ერთელ ბარდანაზის ხბერე ჩერდო უშელენ აი ტრა ორე კერდარა ურეს ინჩეს მოდენ კუნეს მოდენ ვსრამელი ქნეს გალხის ინჩეს განგანად გერგერ ორე კერდარცამ არავეთე შუთ ჟოთიც ვერემ კაცელ ვერიკ მაღლა გნაცელემ ჰაცემ არელ კათემ არელ მაწუნემ არელ აველი შატ არელემ კანუტელუემ ეთენ ამკესმა ამკგანთმა ამთორის Торсура. Торни. О. Чёрстарья псаклацец. Поешь чёрстарь и чё без бахну. Поешь чунен амен. Инга-анга оптони воригни кестогле воригдес воригни. Вора торрес. А это как зеркерес каротере чорацелен. Ба, чем хангари? Тогас телевизор наи. Наи. Батча ми ацлес. Торрос уре. Эрку Леси. Ну карва кникет чбера. Там дуес чхер. Че баб че? Чеберчи. Есем узумере хавнена. Леси ла. Там хэнг бэшки. Михи. Окнен. Мэ торре мозэм цавл танэм. Танэк буши. Витэстэкэти. Инжи бичит. Том. Ахар, вот асэн. Амачмэм. Пашпавумэм. Баш. Баш. Пах. Оооо. А, ես քեզ փսակել եմ, որ դու պաշտպանվես։ Ես փսակել եմ, որ դու հարձակվես։
Հովջա։ Ոնցա։ Լավա, լավա, էլ չեմ ուզում, լավ ուրացեմ։ Որը իսկ կոպես ես, ինչ ուրել ես ուրե, Հովջա։ Լավ էլ ուրել ես։ Չեմասը, չեմասը մերիկա, առակալ էլ մուտի լավ դեկ շավին, ասվեմ արա, միակրայ խմբիցվում է սիրում ասվա, մելաց է ինը։ Արա ես ինկերա, դյակում ես արա, արա կուր, արա ասվերա, Արանես կիշկայա բացել տորը, ծամելու բանըներն ես խեղտեի տու, խեղտեի զիմ, մնի խեղտեի արա, արա կրարա, արա կայ բարա, արա Հանքոր, էլ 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 որ, տանձ ուտեմ, տանձ։ Ինչ, էլ էլ ես տանձ ուտես, ես դու ապշե վատես աղբերարա, բա պերվիխ ես տանձի ծարջի է, դիլասի ծարա, բավ տարիխ էլ ես ծմերվակեսին ինչ տանձարա։ Աղբեր, տանձը, ջեպսը։ Ես մի ամիսա չկաս։ Սավատ տարեմ, չգիտես ապեջա ես, մի ամիսա Հարաբաղ եմ իմ գործերով։ Ես մի ամսում ամուսնացանք, քեպարինք, ուրախացանք, չկա էր, որ իրան ենտ ուրախանայի։ Որը սովտ տարեմ, հսկա աղբեր ճան, իմացա նոր են խաշմերուկի աշոտն ասեց։ Ասեց պսապել աղբեր ես արեկել եմ մի հատ հսար էրիք։ Եվ եվ սխաղություն արեք, ուտեն խմեն կեպանը ծավատան եմ։ Ուրակ ուրս բա, ուրս ուրա, լասակա, ուրս, ուրս ուրա։ Նապճան, մի նապ սերակցի նապ կեպ են կարելու։ Ապրիշ, չէ, ապրիշ, չէ, ոչան, զոքանջ ես Մահամենց եմ պարգածա հիվանդանուս, ոտ ետ համ հասնեմելի ծավոտ տանը, մա շնորավոր եմ ապեր, ես կարել ես ընդրավոր, շնորավոր ծավոտ տանը։ Եվուշ չերեց չապատայել ես տղում։ Չկա մեկը որ միտքս հասկանա, չկա մեկը որ
իսպանամ, չկամ է գվոր, միտքս հասկանամ, չկամ է գվոր, իմ հոգի իսպանամ, աշխարը... Մայ, մովաճար, դու էր, Սուս, ախպերը, մանտրը, ծավոտը, մանտրը, սուս. Ինչ է, ախպերը, մանտրը, նադողը։ Ախպերը, բաժավել եմ, թե ոչ են, բաժավել, ախպերը, չէ։ Արա, սավոտ անեմ, բարավ ես անեմ, որ բաժավել ես, մովաճան, ախպերը, ախպերը, որովհետև պետք քեզ կնիք չեր դառնա ծավալը, կնիք չեր դառնա քեզ, ախպեր ջան, այլ անտակության դեր պալեր, մովաճան, երեկ դուրս ենք ազի մեկն էր, մեռն է մարել, սաղ աշխարին հետևից քաշտում է, ես ինի Սվարշիկ Վալոդի հետ ֆրֆրած, Մուզի Լոջիկ Լովիկի հետ ֆրֆրած, նկարող Արամի հետ ֆրֆրած, արա ինձ էլ էր ուզում քաշել իրա գծերը, չկարացավ. Ծավալ տանեմ, հալալակ ես ես խում եմ քու կենացը, լավ ես արեմ, որ բաժանվել ես։ Արա, բայց ես ծրողներից եմ բաժանվել։ Արա, ծրողներից ես բաժանվել։ Չկամ է գվոր։ Բարև անձան, բարև։ Բարև Վազգին ջան, բարև։ Այս ի՞նչ ես ասում։ Վազգին ջան, քեզանից ի՞նչ թաքցնեմ։ Առաջին հայացքից սիրահարվել եմ այդ տոմսավաճառուհուն։ Բա ես էլ եկել եմ երբ այդ տոմս առնեմ։ Ասի իրիկունը վարդուրսը կամ թատրոն։ Չէ, հա։ Առես փողը, գնա երկու հատ տոմս առ, համ էլ առիթքում մի քիչ երկար կշփվես այդ ցավը տան։ Վախ, ցավը տանեմ, դու իմ փրկիշտ ես։ Ես հետա մերնեմ կամ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լսում եմ։ Ինձ ես… Նկարացման տոմս եք ուզում։ Այո։ Քանի հատ տոմս եք ուզում։ Երկու հատ… երկու հատ տոմս եմ ուզում։ Երկու հատ տոմս։ Ռոմեո Ջուլիետի համար։ Չէ, չէ, ինչ եք ասում։ Մեր հարևան Վազգենի ու Վարդուշի համար։ Գազար գցի։ Գազար։ Հիմա։ Արդ, ես էլ կեզ գազար։ Բա այս մեկն ինչ անեմ։ Այդ մեկն էլ քիթը կդնես։ Քիթը։ Ջրիղ
մանկը ոնց եմ սիրում, ռովաժա, ոնց եմ սիրում, իմ արեմ կարեմ, ահա որս լավը, պրոստը մի կեզ լավ չեն էպեմ, առողա լավ եմ էպեմ, չում գիտեմ, չա աշակսամ գիտեմ, աղպիրեզ, ես սեմ Ոչ այլ եք ես, այն գերջան, ինչ եք ել ես ադրամատի իրման լավը չգայր։ Հեյ, Արմեն ջան, ես որն ես մի թավուրի մանդո եմ աղբեր։ Այն ընգիր ես, լովանգիտի վաղոն, սաղթունը եվրո լուսամուտ ու դրներա։ Այ աղբեր ոչ մի դին չի աշխատում էդ մարդը, հելը չորսը հատել, ընզիանը վեր տվել։ Այն մտածում ասում եմ, կարող այս ընկերոջս կնիկը ես եվրո լուսամու դրմերի դիրեկտորի այդ սիլի բիլի անում, այս ես կասկած մտել ամեջ, ես չգիտեմ, մանդրո եմ աղբեր, մանդրո եմ։ Ատա ես բաներ էր լումա, ես էլ ատաս մի ատման կայել է, հաստա չեմ իմ անում, բայց կասկացում եմ աղբեր, դե մի մարդ են կասկացում եք, իմ դիմացի արևան է, ծավ ջան, ի՞նչ անեմ, սրանք ասեմ, նորմալ ապրող ունեց, հասարակ, սովորական, սրանց տունը մտնում ես ապեր, մի լոստրեք, մի լոստրեք, ապեր բաղնիք զուգարում է լոստրեք դրեմ, մի երեք չորս ատունը, մեզ էլ տուն գալուս ընդվեր, ապան ացն ունդապը բերել են մի երեք չորս ատունը, արա որ դու տրանց էտ կան լուստրանա, կնիկնել մոմակալ Հնարավոր այն է, որ կինը ասենք այդ լուսրի ցեխի վարիչի հետ, ասենք այնքան լավ է, որ մի անկողնում ես կնում վեր ենք ենում, բայց կասկացում եմ, ովաճ։ Աղբեր, մի բան պտի ասեմ, բայց մեր մեջ մնա էլի։ Այ ովաճա, ոնց կարա մեզանից դուրս չկա, դու խոսա։ Հա, ես էլ եմ կասկացում, կասկացում եմ, որ ես իմ կնիկը մեր շենքի էլեկտրիկի հետ ինձ դավաճանում։ Արա մի օր մտնեմ տուտենեմ ինչ, կնիկս պարկացա, ես էլեկտրիկն է կողք, ասի կարող է պատահի։ Հիմա լսի առաշնական, ուրեմ այսօր մեր գյուղ հյուրա գալու, իր քարոզ արշավով մեր հարգարժան ՑՀ կուսակցյան ղեկավարը։ Ինգերս Արդրոյան, բայց ՑՀ-ն ինչ ա։ Այրե չգիտես ՑՀ-ն որն է, ծովիս ծով Հայաստանի կուսակցյան նախագահը, հասկացել։ Ուրեմ ու շատին լսի, սաղ հավաքարարներին վերում դցում ես դահլիճ, ոտից գլուխ մաքրում եք, հետո բեմի աչմասում դնում ես մի հատ ամբյոն։ Եղավ, եղավ, բայց մի հարց է չհասկացա, ամբյոնը որնա։ Արի ամբյոնը չգիտես ինչ է, ես է բարձր բանա, որ եթե մարդիկան մեզ ճառն ասում, միկրոֆոնով, հասկացար։ Եղավ, ես Անդրեյան, հասկացա։ Ուրեմն գյուղի ժողովրդի սաղին բերում լցում ես դալիչ, ամբյոնը դնում ես աչմասում, հասկացար։ Դե գիտե, շուտ արա, այս օրվա հետ կգա։ Bye.
Երևանից գյուղի հարգարժան ժողովուրդ, ես ՑՀ ուսարցության նախագահն եմ, եկել եմ ձեզ մոտ իմ նախընտրական արշավի կապակցությամբ, ներկայացնեմ իմ ծրագիրը, ուրեմն ես ձեզ համար և ժողովրդի համար կանեմ ամեն ինչ, ուրեմն այս տարի բոլորդ կունենակ ամեն մեկը մի ջիպ մեքենա, ուրեմն ինչքան ասված կա։ Բոլոր ասածները կատարեմ ձեզ համար, կներեք, դուք ով եք? Ես գյուղապետի տեղակալն եմ։ Ուրեմն իմ նախընտրական ծրագիրը քեզ դուր եկավ։ Դո չէ այ մարդ, ես սպասում եմ երբ պտետ զարզակությունը պրծանես, որ բոշկես վեկալ եմ էդ համտուն։ Ստում եմ կոշիկներ էլ ունեք, հա? Ահա, ինչ տարիքի? Երորդ դասարանցու։ Ահա, իսկ ավելի կոնկրետ? Ավելի կոնկրետ? Երորդի, ա։ Ay bana ay törnik can ari tun kemer ses to ay ram can ari sarı sarı ari papi kim mi bacak dur tur he Ay törnik can sabit tanem apres apres de gına gına kaga gına gına ay sabit tanem Բարև Ուստամախո։ Բարև Եկեր Պիլապոջան։ Նստի։ Ո՞նց ես Ուստամախո։ Հե՞։ Ասում եմ ո՞նց ես։ Հա, լավ եմ։ Լավ ես։ Ասի մտնեմ տենա ո՞նց ես Ուստամախո։ Հե՞։ Ասում եմ, ասի մտնեմ տենա ո՞նց ես։ Լավ եմ, ցենց եմ մնա լավ։ Ես դեպրոցի գործերը ո՞նց ա։ Ո՞չ Ուստամախո, լավ ա։ Ես իմ թորնիկ հրամը ո՞նց ա սովոր։ Հրամը լավ ա, ո՞չ։ Հաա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 ա
տանունը ով ա դրե հրո։ Հը՞։ Ասում եմ, այդ թորանը տանունը ով ա դրե հրո։ Ես
Ինչի? Էվր հելում եմ հայատ, թորիս ընգերները տեսնում են, ասում են հրամի պապը, հրամի պապն ա եկել է։ Բարի բապիջան։ Բարև ձեզ։ Տելևիզոր ունիք։ Ունենք, հարբեր տեսակի, 12% է ձեր։ Բայց ինձ ցավը տանեմ, ես մարկայից ապիտք, ուրիշան։ Լսի ինգեր ճան, մենք եզդիներին չենք սպասարկում, գնա ես տեղից։ Ոլո, ոլո, ոտ մորդ։ Գնա ես տեղից։ Լով, լով։ Հերուստացույց ունեիք։ Ունենք, տարբեր տեսակի, 12% է ձեր։ Բայց ինձ ես մի մարկայից ա պետք։ Լսի հայ ընկեր, քիչ առաջ չասեցիք ես, որ մենք եզդիներին չենք սպասարկում։ Հա աղբիր ջան, հասկացան, չի սպասարկում, չի սպասարկում, գնացի շուիրս փոխել եմ, հայավարի եկել եմ, էդ ինչից իմացար, որ ես եզդի եմ։ Որովհետև հայ ընկեր ջան, սա հերուստացույց չի, սա միկրոալիկային վառարան է։ Հավիմի, Հանեմ կտամ չէ։ Ախպերես, ես բաճակով ես ուզում եմ կայնեմ ու նստեմ, ու խմեք, դավայցե։ Ոչ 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 Ora բայց դու ես ինչ ուտել ես ուտում աղբեր ջան։ Այո աղբեր ջան։ Ինչ եք գրել, սովակ մերն եմ։ Արաբոտը եկա մեր ծամանը խաշենք է, մի տասատել ծու։ Ուրս է ձուն արադերսկական մաքր չին ու պուծուր այն ուչը մեր կերկուրը։ Հիմա մի 20 տներ կուտեին։ Ինչ? 20 հատ ծու էլ կուտես։ Իսկական գիտես ինչը բլինի։ Զուն է թավի ձուն բտի մի այս կանելի, որ լավ կրպես ուտես էլի կոնի, մի տասատ ուտես խշտանած, աղպեր է։ Արա ով ջան, դու մելակը բողազի մասին ես մտացում, բա հավի քամակի մասին ով ա մտացելու։ Ինչիսկ բողոքես։ Ինչիսկ է, սաղը չետ բողոքում եմ, սենք է լիվտավորգողը սել եմ բողոքում, բարվավորգում սել եմ բողոքում, սաղը չվամը ինչիսկ է, բողոքես եմ բողոքես։ Այմարդ, խոսքի հիվանդությանդ մասին է, ինչիս կողոքես։ Սաղոր քորակալի բրիստան, ես իսկան ժամանակաս ես ոտիստելու քորակալիս, ես պայս ես բամբող սմարգոնովաս ես քորակալիս, բայց հոգիս դու սաղկալիս, սաղորը քոլում են, սաղորը քոլում, քոլում ես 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 ես
Եթե սաղուր ախպես Սամի դեկին կգաս, ես կամ Սամի դեկին եկել եմ։ Աշխատող ես։ Չէ, որտես եմ աշխատող։ Ահա, հասկացա։ Ուսանող ես, ուսանող ես, առավոտ կերտաս։ Չէ, առավոտի դասարանից դուրս եմ մնաս, ուսանող ես։ Չես աշխատի։ Ուսանող չես։ Պարապ ես սաղուրը։ Սաղուր պարապ սալապրում, պատոնից նայում եմ, պոնֆետի թղթերում, պարապ տանում տանես ուսանի։ Որ պարապ ես գնա քոր էլի քեզ մար, տավայց նգս, տավայց շուկի, կեցի մի ադով ամը շկսես նոր։ Կարլի, արի, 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 վասունատ մերնի, նստի, բերիր, ինչ անալիզները, դո մածունը բերել ես կսեմ, մածունը, հա, իվ անալիզներն եմ բերի, այս, անալիզներ դես, դի, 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 հելնայի դոկտոր ջան, ինչ էլ մարսուկ եմ, եմ, մի ատմի վրտ չեն եմ վրա, այս դիրստեր, Մկատը նե? Հա, իսը սեղնին չէ այմար տագտիր։ Դաղթուր ես, մկատը դի անալիզնի ես պոտասխանոս ես։ Կեժամը դու կուկաս պատասխանը կուկամ, լաբարատորյա պտի, լաբարատորյա գիտես իշպանը, հելգեն պտի լաբարատորյա ուստուգեն կեժամը դու կուկաս կտանուս։ Լավ, ես պոտի ես դում սպասեմ, միջև դու անալիզնի ես պատասխանոս ես։ Ա, տեղ սպասը, չէ պարեր գիտե պատի ես դը սպասը, գնա։ Բրիշտ ջան, կարելի է։ Արի, արի, արի նստի, նստի։ Ինչ իմ ացար։ Դրանից լավ եմ ասկանում։ Ինքն էր թթի օղի է։ Ինչ իմ ացար։ Ուզում ես մի բաժակ լցրու, խմեմ ասեմ քանի գրադուսա։ Վեստեմ։ Ահ, պերջը, բայց կսես։ Հասուն հինք գրադուսը, ինքն էլ իրեք տարվա։ Մալադեց, էդ ինչ եմ իմացար։ Ես էլ դրա մասնագետն եմ։ Հեմի որ ես ուրիշ առաղ լացեմ, կես ես ինչ առաղը։ Հարուվ տոքոսով։ Այ, այն աղթեր ճան։ Ես էլ հոնի առավա։ Եյ։ 73 գրադուս։ Մեջն էլ մի քիչ շաքարախառնած։ Հիմա մի ուրիշ բան եկել է, որը դու գսել ես, քեզ ցալիկը բուժեմ։ Համաձայն ես։ Հարց չկա, լցու։ Ան, ես էլ որս էլ է, սաղ ծեղը, սա ազգությունը ծարիկը պուժեմ։ Սիկ ինչ էր։ Դոկտոր ջան, Անալիզներից պատասխանը պատրաստ, ա՞։ Ախպեր ջան, ուրեմն պոչկեքումդ քար կա,
ուրախտ է լավ մետաթաթա, կեզ շտապ է, շտապ օպերացիա է պետք։ Ճիշտ եմ ասում բժիշկ ջան։ Ասեն ջան, պապայի տասա կտա հասուտ պեկ։ Բարի պտրու ջան։ Վայ, բարի բոտ ջան, բարի։ Այդ ինչ ես անում։ Այմար, թող էթանք մի կտոր հասուտ ենք ինչ ես կանգնել։ Չի, ծովուտ, չի։ Ես որ սա կաղաք մակրի ես կանտեղ ամնացի, համին աշալնիքս վուրտինակ ժղանյանա ուտիմք ես սավտանիմ, չի, աշխատավարձ ես չի տա, գիտես։ Իչ, նաճալնիքիտ կասես արյա, ովան ասե, ովան, արի, արի կնանք միք տորածուտենք, Եկիք խմենք, ով որտեղ ծնվելա, որը համարում է Իրանը, եկիք խմենք ենց է տեղի կենացը, ես խմում եմ իմ Ստեփանակերտի կենացը։ Է, աղպեջան, ոնց ասիր, ես էլ ես բաժակով խմիմ իմ աբարանի կենացը։ Ակա ես էլ աղպեներ ջան, խմիմ իր Քավառա կենացը։ Դե ոնց ասի Կոպինի ջան, ես է խմիմ իս բաժակով իմ Երևանի կինացը ձիր սավտանիմ։ Եխըդա, այդ երբանից Երևանը դարավ քոնը։ Եո, վոլո, իտի դվուրծի է նա Երևանը, իս բահը վեկալիք ու գնացիք ձի Երևանը մակրի, իրավ։ Եկեք խմենք մեր տրսի ընկերների կենացը, Մոսկվայի մեր աղբյուրների կենացը, ինչ հիշողություններ ունենք, ինչեր ենք արել։ Բայց միջև խմելը նոր անեկդոտը միատ պատմեմ։ Լեռնիկը։ Ուրեմն մեկը երեխա, միատ երեխա է ծնվում, աղբյուր ջան, անունը տնում են Լեռնիկ։ Անունը փրձավքի, որովհետև այդ երեխան Լեռներում է ծնվել։ Արա որ գոմ ծնվածներ պետք է անուն դնեն կոմիկ։ Ինչ Տասը տեղ կնի գապահում։ Բատ ռեզուլտատ չէ, լավ է։ Ես կասեի 11։ Բազմեք, կնավ, ոյ քուտուն է չի է գարը։ Մենակութին կնի այմա, ովա վեկաց էլ, ովա։ Ովա վեկաց, տանի կախում։ Ուշադի լսի ինչ ենք ասում։ Կմի որ մի Աջ հերվի ծարի, հերվի ծարի։ Հա։ Ուրեմն ովա, լսի ուշադի։ Համծամի համլսի, համի որ մի հատ լավ սիրում, ճահ էլ մի 20 տարեկան, այն կաքավ աղջի կրնի, հրեշտակ աղջի կրնի, աշուր ճամբար չերմնի, լավ, հրեշտակ աղջի կրնի, տես, լավ, շեք մազերով, Արդուր էլ մա ձանգի պես ով կարը, Ալո, լին, պրիվետ, ոնց ես, լավ ենք, արի գիտես ուր, Ժասմին ռեստորան, այն մակարդակ տեղ, այը, մի կեր ժամից տեղ եմ ես, հալապ կրնի է, դա ամենի չկրնում, էղ ավլա։ Համի ուշադի լսի, այդ հրաշ աղջիկան որ կանչենք ստեղ, որ կա ստեղ, այդ
ուրի փերուղ որ բերենք ստե։ Հեքիաթային։ Հեքիաթ։ Հետը չես քնի։ Որ քունս տանի, խի չեմ քնի որ։ Չանին ինչ հղնապ կխաղան, այդ խամենք էլ ենք է փոքր վաղթերը սկս խաղց է, ծնագն դիկենք է, ով ճան, ծավը տանը, մերը խուն մի բանըմ չսորվծր իր, գոն է ավտոքշել սորվծրա։ Ու դեպիլ է ինչ ավտոքշել։ Դելավ է ով, յա, են հարբան վազգեն երեխեքը դեպիլ չեն, ավտոքշել սորվծրել է, կամպյուտերի վրա խաղալ սորվծրել է, ամեն ինչ սորվել են, ինչի մի երեխեն դեպիլ եղնի։ Լավ, լավ կրի մի արա կսորվծրել։ Լավ է, ով ճան, ավտոքշել կսորվծրել չէ, հա։ Մերդում ճան, թաթուլիկ, թաթուլիկ։ Հա, մամա։ Արդում ճանիտ մերնի, մարի պապան կեզի ավտոքշել դի սորվծրել, արի շուտ էրա։ Բայ, թաթուլիկ է ձիպիլի հետ մի խաղա, խոլերային բուն է այդ տղա։ Հա ուզում եմ ես խոլերան բնից հելնի։ Արի ծավը տանիմ, արի տուն, արի, արի պապան կեզի ավտոքշել դի սորվծրել, արի, արի տուն, թաթուլիկ ճան, արի մերնիմ ճանիտ։ Հա մամա, ես եմ միգի զուլուտ եմ կգամ, մատարդիկլետս խոտամ նստեմ կամ։ Լսի, թաթուլիկ ջան, ուրեմն մեքենա քշելու համար պետք է իմանաս մի քանի հասարակ բաներ, օրինակ, ես ռուլնա, ես ռուլը ինձ համար է, որ պագլուշիկը տանես ես կողմ, տանես այն կողմ, հասկացար տղա ջան։ Հա պապա։ Ապրես, ուրեմն ես կորոստնա, ես կորոստը նրա համարա, որ ուժեղացնես կամ կամացացնես թափքը։ Եղավ տղա ջան, ապրես։ Այն իրեք պեդալները տենում ես, մեկը գազնա, մյուսը կոնուսնա, այն մեկն էլ տորմուզնա, տղա ջան, հասկացար, ապրես։ Ես էլ տղա ջան, ես էն դվորնիկ են ասում է, այն որ ձանը անձրևին միացնում են, որ ես անտեր շուշեքը մաքրվի։ Եղա բալես։ Պապա, բավտոն ուր, ա։ Եա, Մամվել ջան, բարի ախպեր ջան։ Արա վեդա ջան։ Ես ինչ խաբար, ախպեր ջան։ Ուստամուկ ուշնամերը։ Ուստամուկ ու չէ, սապսո շատ զավ մարդր ուստամուկ ու չէ, գիտես չէ Մամվել ջան, երևակայի 10 անգամ պարտքով փող եմ ուզել, մինչև այսօր մի վարկյան չի ասել փողերը դուր ախպեր ջան, այդ դնում է սաղ, իրա շնորհքն է, այսենց, ես էլ վերջինն էր։ Ախպի ջան, չմտնենք ներս իրար։ Ես նոր դուս եկա, հետո չէ։ Ախպի աման չի ունել մինակ։ Նոր դուս եկա։ Քեր մտնենք ախպի ջան իրար։ Սի աղպեր ջան, այդ անհամեստ հարս տանել, ես իրեք դուդուկը հասկացանք,
Մա այն թարը ինչ կապ ունես դուդուկների հետ։ Սուս ախպեր ջան, սուս, ես գործը ինքն է կպտուրեն։ Չէ, աստիկ ջան, սա գինեկոլոգիայի բաժինը չի։ Չէ, գինեկոլոգը չի, բայց կարող եմ ձեզ օգնել։ Ինչ? Նամ բոլեզնի։ Իս բողոք է։ Ի վրա գրեն։ Աստիկ ջան, ուզում ես մինչև նախարարություն մինիստրություն բողոքի։ Պրոբլեմ չունեմ ես։ Նամ բոլեզնի, սոնցե, վոդուխ իվադա։ Սիսյանի շտապակնությունը ձեզ ուշադրին լսում է։ Արա, արա, շտապակնությունն է, շուտ արեք, հասեք, երեխին լավ չի, շուտ արեք, դա մրջի աշոտ ես տուն, շուտ արեք։ Հնգի ճա միատ հանգստացի, նորմալ հայերինով բացատրի, ինչ հիվանդա։ Արա կեզ ասում եմ, հիվան չի, վատացելա, էտը չի սա վատացե։ Արա կուլա տվերի, կուլա գրիչ սա կուլ տվեր, գրիչ ես, ագր գրիչ սա կուլ տվեր, ես Քրիչես, ոչինչ ախպեր ջան, ոչինչ։ Մադիտով յոլա գնացեք, միջև կան կհաստենք։ Պաստարայսյա, ոչ պիտարով, պաստարայսյա։ Ահա, բա այդա բերել են էլի, բերել են այմաց։ Բերել են, ես էլ ասեցի հարցագուրտեի, գնայի մի դիպտեղ հանգստանայի, զանգեցին տնից կանչեցին, հա, հիմի հենց այդ մարդուն քննում եմ, մենակ գործն էլ դեմս դրածը, դե լավ, հետո ես ձեզ կզեկուցեմ, հա, հեղա, հաջողուս։ Ի, հմի ասնեմ քեզ, հլը ճանիտ նայի, քաշիտ նայի, բոյիտ նայի, հա դու չես համաչում։ Բանուն լամուս, թասիմ, աբուրչուն ես, հը, գլուղը դել կախում ես, իրետ պտանոց գլուղը դել կախում ես, տամտեմ բասնում ես, բամար տես բանկանի, այնգ ես, ինչով սպանեցիր։ Տապորով եմ սպանել։ Ինչ, տապորով, հա, չէ լամաչում ասմա տապորով, բամար իրո հարազած ծնողի վրա տապոր կկաշի, բամար հորը կսպանի, Ինչ ես սպանել, արա, կոյդ եմ, ինչ ես սպանել, արա։ Եմ այնացած էի։ Մեր մայնացար, նատ պապիրոս կաշեիր հանգստանայիր, նատ պապիրոս ծխեիր։ Ես ինդես ասում ընգեր պետ, ես պապայի մոտո չեի ծխի։ Այս ախմաղ ես կարծ, արա։ Գիտես չէ քանի տարի եմ երազ եմ իրար եցպես մենակ մենակ Վայսոր լրիտ մենակ եմ տունը Մեն խիար մարդ է տունը Ենի մարդ է այդ այն էլեմենտով ջորի է Կարդը բախեն ասկա Եմ խիար նովա որ ես իրարեց բախեն ապտոս Չիտքենես Հովջան ենի ես որ չի գա Հովջան Պաձիր շկայն ես, ես էլ եմ կնիկ, ես էլ կուզեմ կուկ ընգատպես շուբահակնին, բրանդից ագան ջողեր ունենամ, միքի։
չիջոր պատիշ կայլես, ես որ սաղորը իրար կսիրում, կկյում կճամում։ Լավ, համոզեցի։ Ես կանը հերիքա։ Եվ, ովջան, ու ես են ծիրկի մուտ կալու աղջիկներ իչ չեն, եղեց մսկը չեն ձի, յա, իսկ անտարի հիրազել եմ, համեպատրեն տղեն ես, տես քիչ կուտաս, մի քիչ մի օր ավել ծնես, ովջան, $100 կեզ իմ արը չէ, կյանք ճան, գոնե $100 ովջան։ Թանք չի $100-ը։ Յա, չէ, առաջի անգամ ես իմ արդ, իսկ դավաճան եմ են է կեզ իտ կան սիրելով, ովջան։ Թանգը է, թանգը։ Քեզ պես տղու համար չէ կնի գտրյանտների մեջ կուրած, դու ես պես լող, փոպուկ, բայն հաջույքն որ ես որ սաղորը մենք իրար էտ պտեղ։ Լավ, համոզեցի։ En vez de infierno encuentres gloria y que una nube de tu memoria me borre a mí. Y allá en el otro mundo, en vez de infierno encuentres gloria. Լավ էր, չէ, ովջան։ Հա։ Բար քեզ ինքսեի լավ կերտի բերջան։ Ոխ, փոպուկս։ Նարատ, մեկնիկս, պիսիկս, մրջունս, հա։ Ես հուրի կարջում ես։ Ես ով է, բայ, բայ Արտուր ճան, ես դու չես, բայ, համար ես շպոտիմ է, ինչ եմ էր, բայ։ Նարատ, Սաղով է! Սայք! Ինչ այրա, ինչ ես ձենըտ կծել։ Չէ, ոչ ինչ չէ։ Լսեք! Լսեք! Դու սնահամար շատ թանք վճարեք! Ինչ ես ձենըտ կծել կլուխը տարա։ Ինչ թանք վճարեմ։ Հենա կնգատ լավ էլ թանք վճարել եմ, էլի։ Նարա, ինչքան է վճարել, ինչ չխապեց։ Վերջի վերջո իրեք տամարդով նստել ենք, որ նշենք իմ յոթանասուն և հինք տարին։ Դե, խմեք, հայրիկի կենացը, է, նկարի։ Չիվ, ավելի ուրախ, նկարում եմ։ Ապրեք, դե, անուշ հարենք։ Անուշենի։ Բավ, հաջան։ Ուզում եմ ամուսնանը։ Բայց համը տանեմ, տաս տարի ասպասմ եմ դրան ամուսնանի, ամուսնացի, անգիս։ Բայց փող ապել։ Ինչքան։ Շատ։ Ինչքան շատ։ Ավելի շատ։ Չէ, էլ փող չունեմ։ Բամից ուզեմ։ Մի իրանից ուզի, նոր տվեցի։ Տվեցան։ Եթային փողը կեսե ազատա դրանի շատ լինեց, բայց դրա փոխարեն ես ձեզ համար 4 հատ կոստյում եմ պատվիրել, հայ, նստած հակած կապած նստած եմ։ 4 հատը որ նարպավ, մեկ, երկու, իրեն։ Չի, մեկ, երկու, իրեն, 4։ Ահերկու կոստյումի համար երկու կտոր եմ առել, որ հազիվ հերիք, մի ժպտ, աչքերը ծեն ծերիլում, պակվում գնալ ուտել խմելու, հենց գնում ենք ասպել, ուտող խմողներ եկան, ուտող խմողներ եկան։ Այ հեր, ես երբ եմ կյանքում խմած կա։ Բայց կյանքում չկերած կաս, դու էլ հանետատ ուտում ես, դրա համար որ գնում եք, դու ուտում ես ես խմեմ, դրա համար հենց գնում ենք ասպել, ուայ, ուտող խմողներ եկան, ես ես ավը տալեմ, ուտող խմողներ եկան, ենը կարգի։ Наступил по всем поверьям год любви, и
истребиный заповедный оборви. Полюбите, полюбите, платье красное купите, год любви, век любви. Բարի գալուստ Աղբետջան։ Նարան ջանից։ Աղբետը ապրեք ձեր սիրալի մեռը։ Այո, դուս ոնց դիմավորեց ինձ։ Բեռնեմ աղբորս, աղբորս։ Այս որտեղ դես սարը ջանը քուբույտ, քուճապի։ Բարև ինքնա։ Օրա ով ջանը Աղբետջան չհասկսա, խոդ սուպեր մենը չէ, սորը ծիծի կար հասա։ Խարիսկապես շատ արագ ես եկել, ով ջան, ո՞տո կայծակն է եկա։ Աղբետջան ես Օգտվում եմ ռալի տաքսից։ Մեր արոյի տաքսը։ Հուսալի եւ արագ աղբետ ջան։ Նկարները ցույց տա, կխփնվեիք աղբետ։ Սաղտերն էլ նկարվել։ Այս սոթվից որ առնե։ Այս սոթվի ով էլ ապը։ Ինչու՞ ես որ քեզ այդ խոսում էին։ Մոտը դա ցույց տուրելի աղբետ։ Ոնց որ տան մեջ ներ, որ դես փոքս նստած ներ խոսում։ Իմ արև քո արև։ Էսա ով ջան։ Տեր։ Էսի Իտալիայում եմ։ Ուրեմն ով ջան։ Էջան, էսի իրանց բանա, ֆուտբոլի դաշնա։ Կոլի։ Որոշում էս ֆուտբոլի դաշտում Յուրի Ցեզրնելա բան արել, ֆուտբոլ խաղացել։ Էսի ապեր ջրվեժի մոտեմ, ով ջան, էսի այն որ Սպուտնիկով խոսում էի ձեզ հետ, արա էս հյուրանոցում ապեր, այնենց եմ հանգստացել Նարեմ ջանի։ Էս էս սիրո աղջիկների հետ եկեն ջան, նայ, էսի Այ Անգլիայում եմ աղբետ ջան։ Անգլիայում։ Օրը բալը նայում։ Փարիզում հլը տես որտեղ եմ նկարվել, ոմ ջան, էջ ջան։ Հլը նայում։ Աշխարհը հրճակ աղբետ։ Բանը ցելեբաշներ է էսի։ Ուրեմն էս նկարը, ոմ ջան, էսի Էֆելյան Արտաշատի տակ եմ նկարված, բրա ջան։ Արա գոր ջան, ոչ թե Արտաշատ, այլ Աշտարակ։ Տողեր ջան, ոչ ջան, ես վեշնին դու գիտեք ինձ։ Ես այդ երկու գյուղերի անուն միշտ խառնում եմ, մեռեմ թե կապեմ։ Наступил по всем поверьям долг любви, истребины заповедной оборви. Полюбите, полюбите, платье красное купите. Բարև ազիս ջան։ Բարև ձեզ, ինչ եք ցանկանում։ Ոբ ջան, ցանկատ արեմ, ես 2500 ձու վեգան եմ, երեխեքիս էլի, երեխեքը զոքանջիս տունն են, մտնեն տան ու էթան խմելու, ցանկատ արեմ։ Խուրիկ ջան, 2000 էլ այս ձվերից եմ վերցնում մեղամալ։ Համեցեք։ Շնորհակալ։ Գևո ջան, էդ ինչ է, ախպեր, չես վախում, թրջնագրիպ կա, հիվանդություն կա։ Արա ոմա ջան, ես սրանք զոքանջիս համար եմ տանում, ծանոթ եմ տանում։ Եվ ոտենց է, ես էլ ինձ աղբեր։ Սիրելի ժողովուրդ, ես եւս մեկ անգամ ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել բոլոր նրանց, ովքեր ինձ հետ միասին չարչարվել են, օպերատորին, ռեժիսորին, դերասաններին, այն դերասաններին, որոնք այսօր այստեղ չեն, բայց հոգով մեզ հետ են, Կիմ Անդրեիչին, ցավը տանեմ Կիմ Անդրեիչ ջան, բոլոր հովանավորները, գլխավոր իմ հովանավորը, իմ ընկերը, ռալի տաքսին, Արայիկի գլխավորությամբ, որը անշահ խնդիր, ամբողջ նկարանման ժամանակ անշահ խնդիր մեքենաները, եղել է օրը 10-15 մեքենա, անշահ խնդիր մեր դերասաններին, ստեղծագործական խմբին
ճանապարհել են, բերել են, տարել են եւ այլն, եւ մինչեւ այսօր ես իմ շնորհակալությունն եմ հայտնում նաեւ Ջասմին ռեստորանային համալիրին, որը մեզ եւս աջակցել է շատ մեծ հին ջուղա պանդոկին, Տիկին Ալվարդին անպայման, եւ այս հիանալի գեղեցիկ սրահին, Լիաննա Հարսանյան սրահին, որը անշահախնդիր մեզ այսօր հյուրասիրում է եւ գեղեցիկ պահեր է պարգևելու մեզ մեր բոլորին, եւ իմ ստեղծագործական ընկերներին, որոնք ինձ հետ անշահախնդիր եւս մեկ անգամ կրկնում եմ, քանի որ սա իմ առաջին տեսարերիզն էր եւ բոլորը անշահախնդիր փորձել են իմ Գևո աղբոր հետ միասին օգտակար լինեն ինձ առաջին հերթին, նաեւ Ախտամար ստուդիային Լոս Անջելոսի, որի ղեկավարն է Հայաստանում մեր լավ եղբայր ընկեր Նենոն, եւ օգտվելով առիթից, սիրելի ժողովուրդ ջան, ես ուզում եմ ասել ձեզ, որ այս տեսարերիզը կարող եք դուք գնել Լոս Անջելոսում Ախտամար ռեկորդ ստուդիայից։ Շնորհակալություն ձեզ, հարգելի ժողովուրդ, որ դուք դիմացաք մեր տեսարերիզին, շնորհակալություն ձեզ, իսկ հիմա ես ուզում եմ խնդրել մեր հարգարժան Թաթուլին մի գեղեցիկ երգ պարգևի մեզ, մեր ընկերներին, եւ մենք բոլորս միասին, անպայման բոլորս միասին պարում ենք գնացինք։
գլխավոր հովանավոր Ռալի տաքսի։ Հովանավոր Լիաննա Արսանյած Սրա։ Chiquitán, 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 chiquitán